seni lokadan pansarcak cevap, koyusunu yer komşusu var. Bayi sartın mod yer kurtarıyor, ben Azerbaycan'ı karalar için hiç, Naramata karı olacağını kusunu hiç. Şu an mezdir var olsam, ben Şocan'ı karikleri ama aslanım, ayıs kalmayın, araştırma her tabrak. Aşıvi Arnur Ovay diye ocağı, Ansiyal tarihi, ben Kukta Gorcalov, Meyen Şocan'ı derkin hınlar olsunları. Karus etsink, bu sey masaya kan entuziazmi aşvin. Karus etsink çanapar, kara çınar, taliş, boru himnakanın mez kapımı artan sorba ibicakum, kara bağı heyet. Yepet ki asıl burada esor, ardakin aşkari het kapıq meyak çanapar ne? Yutanasun tarva mez hastırat ayısı bir avalak nere? Vurak menk mer serum nere? Zispeleyin inas meç. Esor bu sevim çotak simbolik. Bayız bu şey eyakan menk heten kvele dersin. Azerbaycan'ı kara var için. Bay karek miçev ankar. Miçev var. Yev Azerbaycan'a kan joğurta, yev Azerbaycan'a kan kara var için. Şahıs kanan var. Mimeyen havasar derkerim. Men kara var. Kameraş kapırır. Azerbaycan'a kan joğurta. Միջև այսօր շրջանում գոյություն չունի ոչ զինվորական և ոչ էլ ներքին գործերի այդ զինված մասեր։ Այդ իսկ պատճառով մենք հիմնականում մեր ուժերը կազմակերպում շրջանի հնապաշտպանությունը։ Եվ մյուս կարևոր հարցը դա սննդամ ձեռքով շրջանի բնակչության ապահովումն է, որի հարցում մենք իհարկե մեծ դժվարություններ ենք հանդիպում, գոյություն ունի ֆիզիոթային երթուղի, որոնք կատարում են ուղղաթիռների միջոցով Երևանի շահումյան։ Նպատակներում հիմնական մեր պահանջը դա այն է, որ մենք որպես ազգ, որպես ժողովուրդ, որ ապրում է իր պատմական հայրենիքում, որը միշտ այսօր ոչ մեկի ոչ մի կտոր հող չի վերցրել և իհարկե չի էլ վերցնի, ցանկանում է իր հողով ապրել որպես իր հողի լիարժեք տերը և ապրել որպես հայ, առաջին պահանջը։ Երկրորդն դա այն է, որ ստեղծված վերջին տարիների իրավիճակում մեզ համար կենսական անհրաժեշտությունը Ղարաբաղի հետ միանալը։ Երբ ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, շատ ճկուն քաղաքականության միջոցով կարողացան մեր շրջանը անջատել և թողնել Գանձակի գավառի ենթակայության մեջ, դուրս հանել արհեստականորեն Ղարաբաղից։ Իսկ զրո պայմաններում մենք գիտենք, որ միակ մեր փրկությունը և միակ հայ մնալու երաշխիքը դա այն է, որպեսզի մենք ապրենք Ղարաբաղի հետ մի պայմանով, մի պրոբլեմով, մի ցավով։